Մեծյոթնյակի գագաթնա ժողովը այս անգամ աչքի ընկավ առանձնակի ջերմությամբ. Համաշխարհային առաջնորդների գրկախառնություններ, կատակներ, նույնիսկ Միացյալ Թագավորության Թագուհու մասնակցությամբ. Հիմա պետք է այնպես նայենք տեսախցիկին, ասած վայելում ենք. Նաջի յոթի հյուրերին ընթրիքի էր հրավիրել։ Ներկա էին նաև արքայական ընտանիքի անդամները՝ արքայազն Չարլզը, նրա կինը, արքայազն Վիլյամն ու Քեյթ Միդլթոնը։ Ընթրիքին առաջին անգամ հանդիպեցին Միացյալ Նահանգների նախագահն ու Թագուհի Եղիսաբեթը։ Բայդենը Միացյալ Նահանգների 13-րդ նախագահն է, որի հետ միապետը հանդիպում է 69-ամյա կառավարման ընթացքում։ Ջերմեր նաև Ջո Բայդենի շփումը Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի հետ։ Դրան հետևեց Մակրոնի գրառումը սոցցանցերում։ Հիմա, երբ մենք միասին ենք, վճռորոշ ենք փոփոխություն մտցնել։ Վստահ եմ, որ մենք կանենք դա, Ջո Բայդեն։ Այսպիսի ջերմության պատճառը հավանաբար կորոնավիրուսի համավարակով պայմանավորված առցանց հանդիպումներից հետո առաջին իրական շփումներ։ Մեծ յոթնյակի գագաթնաժողովի օրակարգում էլ ամենակարևոր հարցերից մեկը COVID-19-ի դեմ պայքարն էր։ Բոլորի շահերից է բխում, որքան հնարավոր է շուտ պատվաստվելը։ Ցավոք, մինչև հիմա աշխարհում շատ անհավասար է ընթանում պատվաստման գործընթացը, բայց ինձ հուսադրում են G7-ի ընթացքում հնչած հայտարարությունները։ Միացյալ Թագավորության վարչապետ Բորիս Ջոնսոնի ողջույնի խոսքն էլ գործընկերներին սկսվեց պանդեմիայի մասին զեկույցով և հույսով, որ աշխարհը դասեր է քաղել համավարակից։ Բորիս Ջոնսոնը լավատես է. Տնտեսությունը հնարավոր կլինի վերականգնել, եթե միայն առաջնորդները չկրկնեն անցյալի սխալները։ Սոնա Աղբալյան, լուրեր։